Ողջույն բոլորին, սա օր 24-ն է, որ ես փորձում եմ խոսել գրագետ, առանց օտար բառերի և առանց ը-երի։ Քանի որ շատերը ինձ խորհուրդ էին տվել, որ ես փորձեմ շուտ ասելուքներ ասել կամ ինչ-որ փոքրիկ տեքստեր կարդալ, հիմա ես եկել եմ մի խնդրանքով։ Կխնդրեմ ձեր իմացած ամենահայտնի կամ ամենադժվար կամ ամենահետաքրքիր շուտ ասելուքները գրեք մեկնաբանություններում, որպեսզի հաջորդ հոլովակներում արդեն տեսնեք իմ տառապանքները դրանց շուրջ։ Այսքանը երևի թե ժամանակը արդեն մոտենում է ավարտին, մի փոքր ավելի կարճ ստացվեց այս հոլովակը, բայց այսքանը։ Չգիտեմ էլ ինչ ասել, կխնդրեմ ձեզ ծանոթ շուտ ասելուքները գրեք մեկնաբանություններում և միանաք իմ էջին, որպեսզի տեսնեք, թե ինչ կստացվի այս ամենից։ Առայժմ։